Արտգործնախարար Միրզոյանը ստորագրում է Սյունիքի ամերիկյան ճանապարհի թրիփի վերաբերյալ Միացյալ Նահանգների հետ շրջանակային համաձայնագիրը։ Սա այն փաստաթուղթն է, որն օրեր առաջ միայն նախնական ստորագրության էր արժանացել, ինչպես պաշտոնական Երևանի, այնպես էլ Վաշինգտոնի կողմից, երբ ԱՄՆ պետքարտուղար Ռուբիոն Հնդկաստանից տուն վերադառնալու ճանապարհին միայն մի քանի րոպեով վայրէջք կատարեց մեր զվարթնոցում, հանդիպեց նախարար Միրզոյանի հետ, փաստաթղթերը նախաստորագրեց ու նահանգներ տարավ։ Հիմա վերջնական ստորագրություններով է այն հետ ուղարկել Երևան։ Այժմ արդեն ես էլ հայկական կողմի ստորագրությունները դրեցի, սրանով հերավար ստորագրման գործընթացը ավարտված է եւ համաձայնագիրը պատրաստ է վավերացման։ Սա եւս մեկ կարևոր քայլ է խաղաղ անվտանգ ու բարեկեցիկ Հայաստանի ու տարածաշրջանի Երևան-Վաշինգտոն տեսլականի իրականացման գործում, հայտնում են արտգործնախարարությունից, բայց մինչև այս ամերիկյան ժամանակով դեռ 3 էր Միացյալ Նահանգների միջազգային զարգացման ֆինանսական կորպորացիայի տնօրենների խորհուրդը հավանության արժանացրել նոր ռազմավարական ներդրումների, այդ թվում թրիփի զարգացման ընկերության հիմնումը։ Կովկասում տնտեսական համագործակցության եւ համատեղ բարգավաճման միջոցով խաղաղության ամրապնդում TRIP-ի զարգացման ընկերության ստեղծումը, որը Միացյալ Նահանգների եւ Հայաստանի միջև համատեղ ձեռնարկություն է, նախատեսված է առևտրի, տրանսպորտի եւ տնտեսական զարգացմանը նպաստելու համար, միաժամանակ բարելավելով միջազգային, միջպետական եւ ներպետական տրանսպորտային կապը։ Ձեռնարկությունը հիմնված է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև կնքված խաղաղության հռչակագրի եւ Թրամփի երթուղի հանուն միջազգային խաղաղության եւ բարգավաճման շրջանակային համաձայնագրի ստորագրման վրա աջակցելու հիմնական ենթակառուցվածքային նախագծերին, ներառյալ երկաթուղիները, ճանապարհները, խողովակաշարերը, օպտիկա մանրաթելային մալուխները եւ այլն։ Հայ-ադրբեջանական խաղաղության ամերիկյան փաստաթղթից, ինչպես նաեւ հենց Թրամփի երթուղուն վերաբերող պայմանագրերից էական նորություններ չկային։ Դրանց նախաստորագրումներից հետո գրեթե 10 ամիս հիմա դրանք օրակարգ են գալիս, մեկը մյուսին հերթ չտալով։ Օրերս էլ հիշենք, Թրամփն էր Բաքվի 31-րդ էներգետիկ շաբաթվա մասնակիցներին հղած ուղերձում հայտարարել, թե իր վարչակազմը սպասում է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության վերաբերյալ արդյունավետ քննարկումներին, որոնք նախատեսված են այս ամսվա ընթացքում։ Երբ մենք հանդիպեցինք Սպիտակ տանը, մեկ քայլ առաջ արեցինք եւ հասանք Հայաստանի ու Ադրբեջանի միջև երկարատև խաղաղության։ Ինչպես գիտեք, տարածաշրջանային էներգետիկ ինտեգրացիան օգոստոսի 8-ին կայացած պատմական խաղաղության գագաթնաժողովի հիմնական հենասյունն էր։ Ին վարչակազմն անհամբեր սպասում է այս թեմայի շուրջ արդյունավետ քննարկումների հունիսին։ Համատեղ ջանքերը կնպաստեն խաղաղության ամրապնդմանը, բարգավաճմանն ու ավելի վստահ ապագա կերտելուն ինչպես տարածաշրջանի, այնպես էլ աշխարհի համար։ Նախորդ տարվա օգոստոսության պայմանավորվածությունների հետ կապված առաջընթացը փորձագիտական վերլուծական համայնքում կապում են Հայաստանի ներքաղաքական զարգացումների հետ։ Մասնագետներն ասում են, այստեղ անհնար է չտեսնել մեր երկրում սպասվող առաջկա համապետական ընտրությունների շողքը։ Բնականաբար այստեղ արժեքների մասին չի, այստեղ լավություն անելու մասին չի եւ այստեղ խոսքը խաղաղության մասին չէ։ Խոսքը շահերի մասին է։ Միացյալ Նահանգները Հարավային Կովկասում ունի շատ շոշափելի շահ։ Խոսքը հատկապես թե քիմիական գոտի եւ ճանապարհ նախաձեռնությանը շրջանցելու, թե Ռուսաստանին եւ Իրանին տարածաշրջանային լոգիստիկ հանգույցներից հեռու պահելու նախագիծն է, որը թուրքեր եւ ադրբեջանցիները անվանում են Զանգեզուրյան միջանց։ Մինչև TRIP-ի համաձայնագիրը Հայաստանում եւ Միացյալ Նահանգներում տեղափոխում են վավերացման փուլ։ Դրա քաղաքական, տնտեսական եւ անվտանգային հետևանքների շուրջ բանավեճը ըստ ամենայնի չի դադարում, իսկ Իրանում նույնիսկ վստահ են այս ծրագիրն արդեն խամրել է։ Եվրահանձնաժողովի նախագահը հայտարարել է, որ Եվրամիությունը Հայաստանին կհատկացնի ավելի քան 50 միլիոն եվրոյի հրատապ աջակցություն Ռուսաստանի կողմից հայկական ապրանքների նկատմամբ սահմանափակումների ֆոնին։ Փաթեթը ներառում է ֆինանսական օգնություն, աջակցություն արտահանողներին եւ առևտրի դյուրացման միջոցառումներ, մասնավորապես գյուղմթերքի եւ ծաղկարտադրության ոլորտների համար։ Եվրամիությունը նաեւ նախատեսում է խորացնել տնտեսական գործակցությունը եւ աջակցել Հայաստանի տարածաշրջանային կապուղիների զարգացմանը։ Եվրամիությունը նախատեսում է լրացուցիչ աջակցություն ցուցաբերել Հայաստանին Ռուսաստանի կողմից հայկական մի շարք ապրանքների ներմուծման սահմանափակումների ֆոնին։ Այս մասին հայ արտադրողների հետ հանդիպման ժամանակ հայտնել է Հայաստանում Եվրամիության դեսպան Մարագոսը։ Դեսպանը նշել է, որ քննարկումների հիմնական նպատակը հայ արտահանողների կարծիքները լսելն է, հասկանալու համար, թե ինչպես կարող է Եվրամիությունը օգնել նրանց դիվերսիֆիկացնել արտահանման շուկաները։ Ինչպես նաև Մարագոսը նշել է, որ Եվրամիությունը չի փոխարինում կառավարությանը, այլ լրացնում է արդեն գոյություն ունեցող ծրագրերը, հիմնվելով գործարար համայնքի կարիքների վրա։
Ռուսաստանի անվտանգության խորհրդում հաշվել են, թե օրինակ որքան կարժենա բնական գազը, եթե Հայաստանն այն ձեռք չբերի Ռուսաստանից։ Կառույցի ղեկավար Շոյգուն հայտնել է, որ Եվրամիությունը նախ պատրաստ չէ իր վրա վերցնել իրական ծախսերը հանուն Հայաստանի, եւ միայն Հայաստանի համար ոչ Ռուսաստանից ստացվող գազը կարող է թանկանալ 3-ից 4 անգամ։ Հայաստանի գազի 84%-ը ներկրվում է Ռուսաստանից։ Օրինակ, միայն գազի արժեքի տարբերությունը համաշխարհային գների հետ ծածկելու համար տարեկան կպահանջվի մոտ $1 միլիարդ։ Եմեն դժվար թե դա փոխհատուցի, նշանակում է ծախսերի բեռը կընկնի բնակչության վրա։ Հայաստանում էլեկտրաէներգիայի ավելի քան 40% արտադրվում է գազից, ուստի ըստ Շոյգուի Եվրասիական տնտեսական միությունից դուրս գալու եւ ռուսական մատակարարումների կրճատման դեպքում տնային տնտեսությունների համար գների աճից խուսափել չի հաջողվի։ Արդյունաբերության եւ տնային տնտեսությունների դեպքում էլ ըստ Շոյգուի էլեկտրաէներգիայի սակագինն էլ կաճի։ Այստեղ ենթակառուցվածքների խնդիր կան։ Այն ենթակառուցվածքները գազամուղի, որը Վրաստանով գալիս է, արդյոք մենք կարողանանք դա օգտագործենք։ Թե նոր գազամուղի հարուցելու խնդիր կա, այս Gazprom Armenian ունենք, որի հետ կապված որոշակի խնդիրներ կարան առաջանան, եթե, չգիտեմ, մենք փոխենք մեր գազի մատակարարին կամ տեղում ենթակառուցվածքները։ Ռուսաստանի անվտանգության խորհրդի ղեկավարը հայտնել է նաև, որ Հայաստանի իշխանությունները հանրապետության ատոմային էլեկտրակայանում չհամաձայնեցված աշխատանքներ են իրականացնում արևմտյան կապալառուների հետ։ Շոյգուն այստեղ վտանգներ է տեսնում։ Հայաստանի իշխանությունները բանակցում են կայանի համար արտասահմանյան վառելիքի մատակարարման շուրջ եւ չհամաձայնեցված աշխատանքներ են իրականացնում արևմտյան կապալառուների ներգրավմամբ, այդպիսով կարելի է ոչ միայն երաշխիքից զրկվել, այլև գործը հասցնել աղետի։ Ռուսաստանից դեպի Հայաստան զբոսաշրջության կրճատում մինչև $1.5 միլիարդ կորուստ Շոյգուն համարում է, որ Եվրամիության հատկացրած փոքր գումարները ուղղվում են հենց եվրոպացիներին ձեռնտու նախագծերին եւ չեն կարող փոխհատուցել այդ կորուստները։ Օրինակ 1.5 միլիոն եվրո կարող է ուղղվել այսպես կոչված անկախ մեդիայի զարգացման, այսինքն սեփական քարոզչության համար, 2.2 միլիոն եվրո վիզաների ազատականացման ռեժիմին աջակցելու համար, ինչն ակնհայտորեն չի փոխհատուցի Ռուսաստանից զբոսաշրջության կրճատումից կորուստները։ Գործադիրի ղեկավարը հայտնել է, թե Հայաստանը կշարունակի աշխատել ԵԱՏՄ-ում մինչև այն պահը, երբ Եվրոպական միության եւ Եվրասիական տնտեսական միության միջև ընտրությունն անխուսափելի կդառնա, եւ այդ որոշումը ըստ Փաշինյանի Հայաստանի ժողովուրդը պետք է ընդունի հանրաքվեի միջոցով։ Ռուսաստանի Դաշնության անվտանգության խորհրդից այսպես են արձագանքել. Երևանը չի ցանկանում ԵԱՏՄ-ին անդամակցության հարցով հանրաքվե անցկացնել, քանի որ եթե բնակչությունը դեմ արտահայտվի, Հայաստանի իշխանությունները ստիպված կլինեն տհաճ խոսակցություն ունենալ եվրոպական հովանավորների հետ։ Հայաստանում զորակոչի շրջանակում զինված ուժերի համալրման ժամկետը կսահմանվի 2026-ի հունիսի 29-ից մինչև օգոստոսի 19։ Համապատասխան որոշում ընդունվել է կառավարության նիստի ժամանակ։ Զինծառայողների զորացրումը կիրականացվի հունիսի 24-ից մինչև օգոստոսի 15։ Կառավարությունը որոշել է փոխհատուցում տալ ջերմատնային արտադրանք արտահանողներին հունիսին արտահանված թարմ միրգ բանջարեղենի եւ ծաղիկների համար։ Նպատակն է օգնել արտահանողներին, քանի որ Ռուսաստանը հիմնական շուկան է եւ կան սահմանափակումներ։ Փոխհատուցումը կտրվի յուրաքանչյուր կիլոգրամ արտահանված ապրանքի դիմաց, որպեսզի ընկերությունները կարողանան ավելի հեշտ գտնել նոր շուկաներ եւ շարունակել աշխատանքը։ Ռուսաստանից Հայաստան Ադրբեջանի տարածքով կուղարկվեն 3 վագոն ցորեն, 2 վագոն գարի եւ 1 վագոն պարարտանյութ։ Այս մասին հայտնել են ադրբեջանական ԶԼՄ-ները։ Հիշեցնենք, որ նախորդ խմբականակը Հայաստան էր ուղարկվել հունիսի 1-ին, ուղարկվել էր 2 վագոն պարարտանյութ եւ 2 վագոն ցորեն։ Կառավարությունը կսկսի Երևանի Իսակովի եւ Արշակունյաց պողոտաների միջև ընկած մայրուղու համար հող գնել։ Համապատասխան որոշում ընդունվել է կառավարության նիստում։ Ֆիզիկական եւ իրավաբանական անձանցից ձեռք կբերվի 27 հողակտոր, ճանապարհը կկառուցվի Երևանի Նորագյուղ թաղամասից դեպի Շենգավիթ թաղամաս եւ կընդգրկի Հրազդան գետի նոր կամուրջը Երևանյան լճից ոչ հեռու։ Նոր մայրուղին կարագացնի երթևեկությունը Շենգավիթ եւ Էրեբունի վարչական շրջաներից դեպի քաղաքի հյուսիս-արևմտյան հատված Աչափնյակ եւ Դավթաշեն, ինչպես նաեւ Արաբկիր վարչական շրջան։ Նշենք, որ Երևանի կենտրոնին հարող Նորագյուղում նախատեսվում է էլիտար թաղամաս կառուցել, որտեղ ի թիվս այլ կառույցների նախատեսվում է տեղափոխել արտասահմանյան դիվանագիտական ներկայացուցչությունները։
Քուվեյթի միջազգային օդանավակայանի վրա անօդաչուի հարվածի հետևանքով կա զոհ եւ տասնյակ վիրավորներ։ Քուվեյթը հարվածը որակել է որպես ագրեսիա, իսկ պատասխանատվությունը ստանձնել է Իրանի հեղափոխության պահապանների կորպուսը։ Իրանը հայտարարել է, որ գործողությունը պատասխան է Միացյալ Նահանգների հարվածներին։ Քուվեյթը նաեւ հայտարարել է դիվանագիտական քայլերի մասին ներառյալ իրանցի դիվանագետների արտաքսումը։ Ամերիկայի ներկայացուցիչների պալատը ձայների 215 կողմ 208 դեմ հարաբերակցությամբ հավանություն է տվել Իրանի պատերազմում նախագահ Դոնալդ Թրամփի լիազորությունները սահմանափակ կողմանաձևին։ Բոլոր դեմոկրատներից բացի փաստաթղթին կողմ են քվեարկել նաև Թրամփի հանրապետական կուսակիցներից 4-ը։ Փաստաթուղթը Թրամփին հրահանգում է զերծ պահել Միացյալ Նահանգների զինված ուժերը Իրանի հետ թշնամական գործողություններից, եթե կոնգրեսը պաշտոնապես պատերազմ չհայտարարի կամ չլիազորի ռազմական ուժի կիրառումը։ Փաստաթուղթը վերջնականապես պետք է վավերացվի կոնգրեսի վերին պալատում, սենատում։ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի ոչ մշտական անդամների ցանկը համալրվել է նոր անդամներով Ավստրիայի, Ղրղզստանի, Պորտուգալիայի, Տրինիդադ Տոբագոյի եւ Զիմբաբվեի անդամակցությունը 2 տարի ժամկետով մեկնարկելու է 2027-ի հունվարի 1-ից։ Տեղեկացնենք, որ ՄԱԿ-ը միակ մարմինն է, որը կարող է ընդունել իրավաբանորեն պարտադիր որոշումներ, այդ թվում սահմանել պատժամիջոցներ եւ թույլատրել ուժի կիրառում։ Խորհուրդն ունի վետոյի իրավունք ունեցող 5 մշտական անդամ՝ Մեծ Բրիտանիան, Չինաստանը, Ֆրանսիան, Ռուսաստանը եւ Միացյալ Նահանգները։ Մնացած 10 անդամները ընտրովի են եւ ամեն տարի նրանցից 5-ը փոխարինվում են նոր անդամներով։ Հնդկաստանի մայրաքաղաք Նյու Դելիի հարավային հատվածում գտնվող բազմահարկ շենքում բռնկված հրդեհի հետևանքով զոհվել է առնվազն 21 մարդ, տասնյակները վիրավորվել են։ Հրդեհը տեղի ունեցել Մալվիանագար շրջանում գտնվող հյուրատանը, որը սպասարկում էր մոտակա հիվանդանոցում բուժող ստացող պացիենտներին եւ նրանց հարազատներին։ Զոհերի մի մասը օտարերկրացիներ են, ավելի վաղ 40 մարդ է փրկվել եւ տեղափոխվել հիվանդանոց, սակայն հրդեհի պատճառներն ու զոհերի ամբողջական ինքնությունը դեռևս հայտնի չեն։ Կոնգոյի դեմոկրատական հանրապետության հիվանդանոցներում իրավիճակը գնալով սրվում է։ Մայիսի 15-ին բռնկված էբոլա տենդի 17-րդ ալիքն արդեն հատել է երկրի սահմանները, թափանցելով հարևան Ուգանդա։ Պաշտոնական տվյալներով վարակվածների թիվը կազմում է 344, 60 մարդ արդեն մահացել է։ Սակայն սրանք միայն այն դեպքերն են, որոնք հաջողվել է լաբորատոր հաստատել։ Իրական պատկերն անհամեմատ ավելի մտահոգիչ է, քանի որ սահմանների բաց լինելն ու բնակչության բարձր շարժունակությունը մեծացնում են տարածաշրջանային տարածման ռիսկերը։ Առողջապահական ճգնաժամին արձագանքելու եւ համաճարակի աշխարհագրությունը զսպելու համար միջազգային հանրությունը սկսել է խոշոր ֆինանսական միջոցներ մոբիլիզացնել, որպեսզի երկրները ստիպված չլինեն դիմել ծայրահեղ տնտեսական սահմանափակումների։ Ավստրալիան արդեն 5 միլիոն ավստրալիական դոլար է հատկացրել համաճարակի դեմ պայքարին։ Այս ֆինանսավորումը թույլ կտա ապահովել դեղորայքի եւ բժշկական սարքավորումների մատակարարումը, աջակցել սանիտարական ծառայություններին, իրականացնել հիվանդության տարածման մոնիթորինգ եւ հզորացնել տեղի առողջապահական համակարգերը։ Միլիոնավոր դոլարների կառավարումը վստահվել է միջազգային հեղինակավոր կառույցներին, մասնավորապես առողջապահության համաշխարհային կազմակերպությանը, ինչպես նաև Կարմիր խաչի եւ Կարմիր մահիկի ընկերությունների միջազգային ֆեդերացիային։ Բացի այդ, ավստրալիական ֆինանսավորման մի մասն ուղղվելու է համաճարակներին պատրաստվածության ապահովման նորարարությունների կոալիցիային, էբոլայի դեմ պատվաստանյութի մշակման աշխատանքները շարունակելու համար։ Միջազգային այս աջակցության գլխավոր նպատակներից մեկն էլ հենց այն է, որ տուժած պետությունները պահպանեն բնականոն տնտեսական հոսքերը ու սահմանային վերահսկողությունը, քանի որ արտաքին աշխարհից մեկուսացումը կարող է կատարյալ ձախողման տանել հակահամաճարակային ողջ լոգիստիկան։ Ոչ մի երկիր չպետք է փակի իր սահմանները կամ որևէ սահմանափակում մտցնի ճամփորդությունների եւ առևտրի նկատմամբ։ Նման միջոցառումները սովորաբար իրականացվում են վախից դրդված եւ չունեն գիտական հիմնավորում։ Դրանք մարդկանց եւ ապրանքների տեղաշարժը մղում են դեպի ոչ պաշտոնական սահմանային անցումներ, որոնք չեն վերահսկվում։ Դրանով իսկ մեծացնելով հիվանդության տարածման հավանականությունը։ Ամենակարևորը, այս սահմանափակումները կարող են վնասել տեղական տնտեսությունները եւ բացասաբար անդրադառնալ արձագանքման գործողությունների վրա, անվտանգության եւ լոգիստիկայի տեսանկյունից։ Միջազգային հանրության կողմից ֆինանսական միջոցների հրատապ մոբիլիզացումը եւ Ավստրալիայի հատկացրած միլիոնավոր դոլարները միայն բժշկական օգնություն չեն։ Դրանք նախ եւ առաջ տնտեսական եւ լոգիստիկ հենարան են Արևելյան Աֆրիկայի համար, թույլ չտալու, որ համաճարակի դեմ պայքարը վերածվի տարածաշրջանի կատարյալ մեկուսացման։ Ինչպես հստակեցնում են առողջապահության համաշխարհային կազմակերպության փորձագետները, սահմանների փակումն ու առևտրային բլոկադան ոչ թե լուծում են խնդիրը, այլ ավելի են խորացնում ճգնաժամը։
Տեղական տնտեսությունները տանելով փլուզման, իսկ հիվանդության տարածումը մղելով դեպի անվերահսկելի դաշտ։ Այժմ գլխավոր մարտահրավերը մնում է մեկը՝ ապահովել, որ հատկացված ֆինանսական հոսքերը տեղում վերածվեն կայուն ենթակառուցվածքների։ Մայրաքաղաքի Ֆրունզե Դովլաթյան փողոցի թիվ 54 հասցեի տանը հրդեհ է բռնկվել 22-ամյա Արսենն է հայտնել, որ բնակարանի ննջասենյակից դուրս գալու ժամանակ նկատել է, որ իրեն անհայտ պայմաններում հյուրասենյակում հրդեհ է բռնկվել, ինչի հետևանքով այրվել է բնակարանի գույքի մի մասը, դրսում կայանված մեքենան։ Երևանի շրջփրկարարական ջոկատից 2 մարտական հաշվարկ է ժամանել, բարեբախտաբար տուժած չկա։